Թերև սկսենք մեր երկրում տեղի ունեցող ամենախնդրահարույց եւ ամենակարևոր օրակարգային հարցից, կորոնավիրուսի համավարակից, թվեր օրեցօր աճում են եւ մենք պարզապես պետք է այսօր նաեւ ֆիքսենք, որ Հայաստանը եւ ամբողջ աշխարհը մեծ հաշվով գտնվում է պատերազմական իրավիճակում եւ բոլորիս գործողությունները, բոլորիս մոբիլիզացիան եւ հանրային և պետական մոբիլիզացիան պետք է եւ գործողությունները պետք է այս ելակետից լինեն եւ բոլոր նաեւ գնահատականները տարբեր քաղաքական միավորների ընդդիմության, որոշ ընդդիմադիր գործիչների, նաեւ որոշ քաղաքական հայտ ներկայացրած խմբակների գործողությունները նաեւ պետք է գնահատվեն եւ դիտարկումներ արվեն հենց այս տեսանկյունից։ Եվ պատերազմական վիճակ է ոչ միայն համավարակի տեսանկյունից, այլ նաև պատերազմ է տերոր է հայտարարված ապատեղեկատվության, տեղեկատվական տերոր են, տերորի են ենթարկում մեր հասարակությանը, որը սարսափելի է այն տեսանկյունից, որ ուղղակիորեն վնասում է թե պետական անվտանգությունը, թե հանրային հասարակական անվտանգությունը եւ հանրային առողջությունը։ Սա իրապես լուրջ խնդիր է, եւ այս տեղեկատվական տերորը մեծ հաշվով ուներ նպատակ դեռևս մարտից սկսված, եւ այդ նպատակը հենց այն է, ինչ այսօր մենք այս օրերին տեսնում ենք՝ կառավարության հրաժարական պահանջելը։ Նորից եմ ուզում շեշտել, եւ այս մի քանի օրերի ընթացքում դա թե ազգային ժողովում է շեշտվել, եւ թե վարչապետն այս մասին խոսել, որևէ մեկին մեղավոր չենք փնտրում, որևէ մեկը մեղավոր չէ, մեղավորները եւ առաջին պատասխանատուն ընդհանրապես երկրում տեղի ունեցող բոլոր գործողությունների առաջին պատասխանատուն այո, պետական կառավարումն իրականացնող մարմիններն են, կառավարությունն է եւ կառավարող ուժն է ընդհանուր առմամբ, բայց մենք գտնվում ենք մի իրավիճակում, երբ ցանկացած խնդիր այս համավարակի եւ ցանկացած լուծում, որ առաջարկում է պարետատունը եւ պատասխանատու մարմինները, պետք է գտնի հասարակության մեջ եւս արձագանք։ Եթե այդ արձագանքը չի գտնում, ապա այդ գործողությունների արդյունավետությունը էապես նվազում է եւ սա որևէ կերպ մեղադրանք չէ հասարակությանը եւ մեղադրանք է այն ամբողջ նաեւ տեղեկատվական սարսափելի աղբը, որ լցնում են այսօր եւ հենց այսօր, ընդամենը 1 ժամ առաջ նաեւ որոշ մարդիկ կոչ էին անում հարությանը դիմակներ չկրել, այն դեպքում, երբ դիմակի կրումը այս իրավիճակում եւ այս փուլում վիրուսի տարածման այս պայմաններում թերևս կարևոր պաշտպանիչ միջոցներից մեկն է, եւ սրա դեմ խոսել նշանակում է ուղղակիորեն խոսել, ուղղակիորեն գործել հանրային անվտանգության եւ հանրության, պետության, պետական անվտանգության դեմ։